Մեզ ինչպիսի ղեկավար է պետք։ Մեզ պետք է ժողովրդի մասին մտածող ղեկավարություն։ Ուժեղ։ Ինչով ուժ։ Ստալինի նման։ Մեկը մեկի վատություն են անում, մեկը մեկի ոտի տակ են քանդում, սենց պետություն չի դառնա, սենց էլ ազգ չէ։ Մենք նույն մարդիկ ենք, բոլորս։ Այնպիսի ղեկավար, որ կանգնած լինի գյուղացու կողքին, սահմանում։ Այս իշխանությունից էլ ոչ մի ակնկալիք չենք սպասում։ Ինչ եք կարծում, Փաշինյանը կարո՞ղ է իրական խաղաղություն բերել։ Նայած թե Ամերիկան ինչ կեցվածք ընդունի այս տարածաշրջանում, ինչն է իրան նպատակը, ինչ ա ուզում, արդյոք շատ նուրբ հարց եք տալու։ Բայց խաղաղություն, ուրիշ խաղաղություն չէ, խեղճ կտրեմ։ Սուտի պենա խաղաղությունը։ Մի եթե ուզեն կարան բերեն։ Ուզում ա Թրամփը լինի, ուզում ա Պուտինը, ով ուզում ա լինի։